Հորիզոնի տաղավարում է գիտությունների ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտի տնօրեն Աշոտ Մելքոնյանը։ Շնորհակալություն, պարոն Մելքոնյան, այստեղ հյուրընկալվելու համար։ Ձեր վերջին խոսքից էլ սկսենք։ Դուք ասացիք, որ եթե մենք կարդանք ու տեսնենք, որ չեք հավանում, ապա կքննարկենք դա։ Ինչի մասին է խոսքը։ Արդյոք այնտեղ գրվածի մեջ կան դիտարկումներ, որոնք հակասությունների տեղիք են տալիս։ Նախ ասեմ, որ երկու դասագրքի մասին է խոսքը, միջին դպրոցում երկու դասագիրք Կայոց պատմության, 6-9-րդ դասարանների, զանգահրատարակչության հրատարակած գրքի հեղինակներից և խմբագիրներից մեկը ես եմ։ Ուրեմն այդ 520 քանի դիտողության մասին, որ խոսում են, երկու դասագրքի մասին է խոսքը, դրանց մեծագույն մասը տեխնիկական բնույթի է, որի մասին վկայեց նաև փոխնախարար այս մամուլի ասոցիացի ժամանակ։ Հիմա մարդիկ մոռանում են, որ այդ դասագիրքը ընդգրկում է հայոց նորագույն պատմության ամբողջական փուլը 1918 թվականի մայիսի 28-ից մինչև մեր օրերը։ Եվ տպավորություն է ստեղծվել, կարծես թե այդ դասագիրքը մարտի 1-ի դեպքերի մասին է եւ ընդհանրապես Հայաստանի 3-րդ հանրապետության հասարակական քաղաքական կյանքի մասին է։ Իրականությունն այն է, որ ընդամենը կես էջի մասին է խոսքը, եւ բնականաբար այսօր այդ խնդիրը, երբ որ օրակարգում կա, քնչական մարմինները շարունակում են աշխատանքը մարտի 1-ի դեպքերի առնչությամբ, ամեն մեկը յուրովի են կալում այդ իրադարձությունները, եւ անպայման, երբ որ եւ հին իշխանությունը, եւ նորը չեն կարողանում դերևս ընդհանուր հայտարարի գալ այս հարցի կապակցությամբ, վերջում թիրախավորում են պատմաբաններին, ասելով, թե պատմաբաններն են պարտավոր տալ լավագույն տարբերակը, որը անկասկած հնարավոր չէ, որովհետև դա դեռ քաղաքագիտական, այսպես հրապարակախոսական փուլի մասին է խոսքը, դեռ պատմություն չի դարձել։ Կան քաղաքական գործիչներ, որոնք ներկա են եղել այդ իրադարձություններին, յուրովի են ընկալել, մի ճամբարից են եղել, հակառակ մյուսին, մյուս ճամբարը այլ կերպ են ընկալում այդ դեպքերը, դեռ մենք ընտրեցինք հետևյալ տարբերակը՝ վերջին տասնամյակների պատմությունը, առավել այսպես կարևոր իրադարձություններով շարադրել միայն պոզիտիվ շարադրանքի տարբերակով եւ հասարակական քաղաքական կյանքի մասին գրելիս ընդգծել անպայման, որ անվստահությունը հատկապես ընտրությունների կապակցությամբ ժողովրդի մեջ գնալով աճեց եւ բացառությամբ 90 թվականի մայիսի 20-ի ընտրությունների մնացած բոլոր ընտրությունների նկատմամբ վերաբերմունքը եղավ այսպես վերապահումով հասարակության եւ գնալով դա խորացավ, դա էլ հանգեցրեց արդեն 18 թվականի բուրըն իրադարձություններին։ Իսկ ինչ վերաբերում է դրա նախորդ ժամանակահատվածին, 1918-20 թվականի Հայաստանի Հանրապետության պատմությունը անաչառ ձևով ներկայացվել եւ դրա կապակցությամբ գրեթե բովանդակային դիտողություն չկա։ Խորհրդային դարաշրջանը բավականին բարդ շրջան, բարձական դիրքերից խոսել, թե դրական դիրքերից միայն խոսել, 20-30-ական թվականների բռնությունների դարաշրջան գոյություն ունի, կա նաև խորհրդային Հայաստանի տնտեսական, քաղաքական ու մշակութային զարգացման խնդիրները, որ մեկը մյուսին կարծես թե հակասում է, այս ամբողջ բարդ ժամանակաշրջանը զրոյական վիճակից մենք կարողացել ենք բարձրացնել, եւ ոչ մեկը չի ասում, որ հեղինակային կազմը սկսած դերևս ժամանակին ակադեմիկոս Բախուդյանի դասագրքից մինչև մեր դասագիրքը արմատապես վերանայվել է եւ հավուր պատշաճի ներկայացվել է հասարակությանը, եւ անմիջապես այս բարդ քաղաքական իրադարձությունների կապակցությամբ մեզ թիրախավորում են եւ սկսում են քննադատել, եւ բանն ասել էր այնտեղ, որ վերջերս մի քաղաքական կուսակցության երիտասարդական թեվ մեզնից պահանջում էր գրել, որ օրինակ Զեյթունի 1915 թվականի ապստամբությունը կազմակերպել է Փարամազը, Մաթեոս Սարգսյան Անչագյան կուսակցության ղեկավար։ Այն դեպքում, երբ որ Փարամազը արդեն կախաղան էր բարձրացվել Զեյթունի ապստամբություն, որը տեղի չունեցավ 15 թվականին, իսկ Մուսալերան ապստամբությունը նա չէր կարող գլխավորել, քանի որ արդեն հունիսի կեսերին կախաղան էր բարձրացվել Սուլթան Բայազիդ հրապարակում։ Այսինքն ամեն մեկը կարծում է, որ իր կուսակցության դիրքերից պիտի շարադրել պատմությունը։ Մենք հնարավորինս անկուսակցական մոտեցում ենք հանդես բերում այս խնդիրներին եւ փորձում ենք գրել այնպիսի տեքստ, որը ժամանակի փորձությանը դիմանա։ Իհարկե նոր փաստեր են մեջտեղ գալիս ժամանակի ընթացքում, որը մենք անպայմանորեն պետք է հաշվի առնենք եւ ըստ այդ մեր բարելավենք տեքստը, որի համար շատ շնորհակալ ենք եւ ուսուցիչներին, եւ նախարարության աշխատակիցներին, որոնք որ եւ հանձնաժողովին, որոնք աշխատանք կատարեցին եւ առաջարկեցին փոփոխություններ, որոնք ընդունելով սիրահուժար մեկմտացրեցին նոր տեքստը։ Երբ պահանջը դրվում է վերանայման, այստեղ նոր փաստեր են, թե դեռևս փաստարկներ են։ Այսինքն կան բաներ, որոնք արդեն փաստ են եւ սա պետք է ընդգծել։ Հիմա մի մասը փաստարկներ են եւ տեսակետներ, սրանք հաստատումն են, թե ոչ։ Մարտի 1-ի դեպքերի մասին գրելիս այն հատվածը, թե ով է առաջինը կրակել։ Ուրեմն քնչական մարմինները չեն կարողացել դեռ գլուխանել դրանից։ Պատմաբանները պիտի գրեն, նախորդ տեքստում կա, որ իշխանությունները ուժ գործադրեցին, եղավ փոխադարձ հրաձգություն եւ եղան զոհեր։
Հիմա, երբ որ ավելի շատ դեպքեր բացվել են, մի փոքր ավելի հստակ ենք գրել, որ իշխանությունները մարտի 1-ին օպերայի հրապարակում, թատերական հրապարակում ուժ գործադրեցին։ Եվ հետո եղավ Բախում արդեն, որի արդյունքում 10 հոգի զոհվեց։ Հասկանում եք, փոքրիկ բաներ ենք, փոփոխություններ ենք կատարել կապված նոր փաստերի ի հայտ գալու հետ։ Բայց դա էլ վերջնական չի, որտեղ վաղը մյուս օրը նոր փաստեր կարող են մեջտեղ գալ։ Մենք ինչպես կարող ենք դա փոփոխել ժամանակի ընթացքում, այսինքն պետք է կրքերը հանդարտվեն, դա վերածվի պատմության և մենք նոր կարողանանք դա շարադրել և ներկայացնել հանրության։ Այդ տեսեք, ակադեմիական տեքստ գրելի շատ ավելի հեշտ է։ Մենք Հայոց պատմության ակադեմիական 6 հատոր ենք արդեն հրատարակել 301 թվականից մինչև 1991 թվականը։ 91 թվի դեպքերով դադարեցրինք, որտեղ քաղաքական այս մթնոլորտը շիկացած թույլ չի տալիս, որ դու կարողանաս անաչառ ու ազատ շարադրանք ներկայացնել, և բնականաբար լինելու են ամեն կողմից դժգոհություններ։ Եվ այս պարագայում, օրինակ, Արցախյան պատերազմը, չէ՞, յուրաքանչյուր քաղաքական կուսակցության լիդեր եղել է եկել մոտեցել, ասում է, ինչու՞ մեր կուսակցության ներդրումը Արցախյան պատերազմում հավուր պատշաճի չի ներկայացված։ Հենց կուսակցական ասում ես, մյուս թևն ասում է, մեզ ընդհանրապես մոռացան են տվել, այնպես որ այս վերջին շրջանի պատմությունը ակադեմիական մակարդակով գրել հնարավոր չի, բայց դպրոցական դասագրքում անհրաժեշտ է, որովհետև աշակերտության համար սա շատ կարևոր է, որ երբ որ նա հասկանա, որ իր տարիքում, երբ որ նա արդեն դպրոցն ավարտելուց հետո պիտի մտնի արդեն զինվորական համազգեստ, հակնի և հայրենիքը պաշտպանի, պիտի հասկանա, որ իրենից մի քանի տարի առաջ Ռոբերտ Աբաջյանը, Արմենակ Ուրֆայանը, Սլոյանը, Քյարամ և մյուսները հերոսաբար պահել են հող հայրենին։ Եվ ինքն էլ պիտի նա պահի այդ հող հայրենին։ Եթե դու հանես այդ վերջին 25 տարվա պատմությունը, որը նաև փառահեղ պատմություն է, ազատագրված հողերի պատմություն է, ու մենք ամեն ինչ հասարակական քաղաքական կյանքին վերագրենք, իհարկե այդպես չէ։ Նույնը նաև վերցնենք սոցիալ տեսական իրավիճակի հարցը։ Երեխան զարմանում է, թե 91-ի սեպտեմբերին կյանքի կոչվեցին երկու հայկական պետությունները, Արցախի Հանրապետությունը և Հայաստանի Հանրապետությունը, և դրանից հետո սկսվեց տնտեսական անկումը, թալանը, սեփականաշնորհումը, ամեն մեկը յուրովի հասկացավ և մարդիկ միլիոնատերներ դարձան, և բնական հարց է ծագում. Բա այդ անկախությունը դրա համար էր, և դու պատկերացու դասագրքի հեղինակ լինելով դու կարողանաս այդ երկու բարդ հարցերը հարմարեցնել, որ աշակերտը հասկանա, որ անկախությունը դա գեր արժեք է, դա պետք է, դա ազգի գոյատևման վաղվա օրվա այսպես նախապայմանն է, բայց դրա կողքին հետ հեղափոխական շրջանում լինում են նման տնտեսական, քաղաքական, մշակութային անկումներ, որը ևս բնական երևույթ է, հասկանում եք։ Այս նոր դասագրքում մենք փորձել ենք հնարավորինս երեխային և ուսուցչին թողնել ազատ մտածելու հնարավորություն։ Պարոն Մելքոնյան, ինչպիսին պիտի լինի այդ պատմական դիստանցիան, որպեսզի բյուրեղացումը ճիշտ լինի և տեղեկատվությունը ճիշտ։ Այսօրվա մամուլի ասուրիսում ևս այդ հարցը շոշափվեց, թե քանի տարին պետք է համարել բավարար, որպեսզի անաչառ պատմություն շարադրվի։ Ուրեմն, երբ որ փակի տակ գտնվող արխիվային նյութերը կբացվեն այդ ժամանակաշրջանի, օրինակ, ասենք Հայաստանի արտաքին քաղաքականությունը, չէ՞, մենք միշտ արտգործ նախարարություն մեր մասնագետներին ուղարկում ենք, նրանք ասում են, որ դեռ վաղեմության ժամկետ գոյություն ունի, մենք չենք կարող բացել արխիվները։ Այս կամ այն երկրի հետ ինչ փոխհարաբերությունների հետ են մեջ ենք եղել, և ինչպես ենք ասել, դեսպանատների բացման կամ դիվանագիտական հարաբերությունների հաստատման կամ ընդհակառակը, ինչու ենք զախողվել Իսրայելի հարցում, չենք կարողացել դիվանագիտական հարաբերությունները նորմալ հաստատել, դեսպանատներ փոխանակել։ Այսինքն, երբ որ արխիվները կբացվեն, ոչ մեկը, ինչպես 18-20 թվականի Հանրապետության պատմության, օրինակ ասենք, 200-րդ ֆոնդը մեր ազգային արխիվի, հիմա ազատ բաց, դու կարող ես Հայաստանի առաջին Հանրապետության արտաքին քաղաքականությունը լիովին պատկերացնել, որտեղ արխիվային նյութերը բոլորը բաց են։ Հիմա, երբ որ դրանք փակեն, ազգային անվտանգության ծառայության արխիվները փակեն, ներքին գործերի նախարարությունը, որ հասկանալի պետական անվտանգության խնդիր է, և մեզ մնում է, որ լրագրական, հրապարակախոսական, քաղաքագիտական նյութի, մամուլի նյութի իման վրա ներկայացնել գոնե պոզիտիվ շարադրանք, թե ինչ է տեղի ունեցել այդ դեպքերի վերաբերյալ։ Այսինքն, երբ որ կրքերը կհանդարտվեն, քաղաքական այդ գործիչները, կուսակցությունները շատ ավելի անաչառ և զուսպ վերաբերմունք կհանդես բերեն տևյալ էտապի վերաբերյալը, անպայմանորեն չեմ պահանջի, որ իրենց տերակատարությունը նշվի, այդ ժամանակ պատմաբանի գործը ավելի կեշտանա։ Դե, միշտ կարող են պահանջողներ հայտնվել, ինչպիսին պիտի լինի մեթոդոլոգիան, ի վերջո կարող են լինել տարբեր իշխանություններ և վերաշարադրել տալ, ինչպես պիտի անել, որ այս
թնջուկից, հա, կարելի ասել թնջուկ, որտեղ պատմության դասագրքերից դուրս գա։ Ես հասկացա ձեր հարցի իմաստը, քաղաքական կաղապարի մեջ պետք չէ մտնել։ Ինչ իշխանություն եղավ, եթե փորձես նրան սիրաշահելու համար սկսես դիֆերանտներ նրան նվիրել դպրոցական դասագրքում, դա կլինի իհարկե խայտառակություն։ Դրա համար էլ նորից եմ կրկնում, պոզիտիվ շարադրանքը շատ ավելի ամեղ տարբերակ է եւ ավելի շատ հնարավորություն է տալիս եւ աշակերտին եւ ուսուցչին թեմայի վերջում եղած մեթոդաբանական հարցերի միջոցով ինքնուրույն մոտեցում հանդես բերել։ Այսինքն հիմա եթե դուք նայեք նոր դասագրքի այդ հարցադրումները, մեթոդաբանական հիմքը, դուք կտեսնեք, որ այնքան հետաքրքիր հարցադրումներ ենք մենք արել, որ ուսուցիչը հարցերը երբ ուղի դասարանին, աշակերտությունը կարող է տարբեր ձևով արձագանքել այդ իրադարձության վերաբերյալ։ Այսինքն մենք պոզիտիվ շարադրանքը ներկայացրել ենք, թե ինչ տեղի ունեցավ։ Ուսուցիչը կարող է այդ հարցերի միջոցով պարզել, թե արդյոք երկրորդ տարբերակը կար, որ մենք նախընտրեինք զարգացման այս ուղին, բայց նախընտրեցինք այս ուղին, արդյոք սա ճիշտ էր, թե սխալ էր, հասկանում եք։ Երեխայի մոտ մտածողություն պիտի ձևավորել, որը պիտի տանել ավակ դպրոց եւ այլ ավելի զարգացած մակարդակով բուհական համակարգ, որի առաջին կուրսերում պարտադիր անցնում են հայոց պատմություն, որը ցավոք սրտի այսօր էլ ասացի, չգիտեմ ում թեթև ձեռքով համվեց հայոց լեզվի, հայոց պատմության ուրեմն քննական առարկա լինելու պահանջը, որը օրենքի ուժ ուներ, իսկ հիմա արդեն համվել է, օրինակ միջազգային հարաբերությունների ֆակուլտետում ես դասավանդում եմ հայոց պատմության հիմնահարցեր, խնդիրներ, որը որ զուտ մտածողություն, տրամաբանություն, աշխարհայացք է ձևավորում, բայց հիմա քննությամբ եւ չի ավարտում ստուգարկի պարագայում, բնականաբար ուսանողության վերաբերմունքը եւս շատ ավելի այսպես քամայրական է դառնում եւ իր նպատակին չի ծառայում։ Պարոն Մելքոնյան, կարող է լինել մի տարբերակ, ենթադրենք, այսպեսի պոզիտիվ շարադրանքով մնար, բայց եթե ինչ-որ նոր փաստեր լինեին, միջուկի տեսքով ավելանար այդ հատվածում։ Միանգամայն ճիշտ է, այո, լրացիչ նյութերի տարբերակով, գրքի վերահրատարակության տարբերակով, այդ հարցադրումների տարբերակով, վերջում, որ ասում եմ, մեթոդական նոր մոտեցումներ ենք հանդես բերում եւ հարցադրումների ու պատասխանների տարբերակով նյութը անընդհատ կթարմանա եւ կգա մի ժամանակ արդեն շատ ավելի ընդունելի տարբերակ կլինի, ինչպես օրինակ Բարխուդյանից դասագիրքի 93 թվականի եւ հետո վերահրատարակվածը հսկայական տարբերություն կար։ Ես լրիվ ընդունում եմ ուսուցիչների այն դիտողությունները, որ մեր տեքստերի մեջ կա ակադեմիզմ, հասկանում ես, վերջիվերջո մենք գիտության ոլորտի մարդիկ ենք եւ մեզ մեղադրում են, երբեմն երկարաշունչ նախադասություններ են գրում, բռնում են, կտրտում են, իրենց օգնությամբ փոխում են, վերապոխում են տեքստերը, դա կա, բայց դրանից հետ զերբազատվել չլինի, որովհետև նորագույն շրջանի պատմությունը դեռ լիարժեքորեն չի հասել հանրությանը, չի դարձել նրա սեփականությունը, որի վրա կառուցվի արդեն դրա հաջորդ փուլը։ Այդ դրա համար է լինում են նման երևույթներ եւ մենք պատմաբաններս քավության նախազենք դառնում։ Շնորհակալություն, պարոն Մելքոնյան։